խորոված է։ Հեղափոխության օրերին ուտող խմող Փաշինյանը այսպես խորոված էր ուտում քաղաքացիների հետ։ Հետո խորովածը դարձավ Աննայի համար։ Աննան Չինաստանից եկել է ու պրզա խորոված է։ Իսկ մեզ, քաղաքացիներիս, մնաց իր և թիմակիցների կերած խմածի հաշիվը փակելը։ Այս տարի միայն վարչապետի աշխատակազմը իրենց սրտի գործարարների օբյեկտներում մեր հաշվին կերել, խմել և հյուրասիրել է 24 միլիոն 554 հազար դրամի։ Հա, Մռութիկ ջան, ինչ ես ասում։ Բարև ձեզ։ Ինչ համով բան ես ուտում։ Մռութիկը չգիտենք, բայց Ազգային ժողովում մեր հաշվին լիքը համով բաներ են կերել Երեմյանների օբյեկտներում՝ տապակած սաղմոն ռիզոտտոյով, հորթի մաչա, նորզելանդական գառան թիակ, խոզի մատ, ցլի պոչ, նապաստակի ռագու, թառափ, սաղմոնի սթեյք, անգուսի մատ, հնդկահավի խորոված, ծովախեցգետնով ու օձաձկով աղցան, թունայով թարթար, ութոտնուկ չորիզոյի կրեմով, ծխեցված սաղմոն, պրայմ անգուս ռիբայ, քյուֆթա, քյաբաբ, խաշլամա ու տժվժիկ։ Ընդհանուր մենյուն 73 էջ։ Սրա համար մենք հաշիվ ենք փակել 5 միլիոն դրամ։ Հավատացեք, վաղն էլ ասելու են՝ մարդ ա ուտում բանի ընդմիջման ժամերին։ Եթե պիտի հավատաք, հավատացեք։ Մենք հավատում ենք փաստերին, իսկ Արմեփս համակարգում պետական գնումների պայմանագրերն ուսումնասիրելով տեսնում ենք, որ գրեթե բոլոր գերատեսչությունները պայմանագրեր են կնքել հայր և որդի Երեմյանների հետ ու յուրային բիզնեսմենի գրպան բյուջեից մտցրել են 36 միլիոն 30 հազար դրամ։